Da, ընդհանուր իրավունքը, անձանց ներում կայցելու, եվ ուղացեք սամանանություն, կարձում բոլոր կարձերի պարասաները ընդև։ Այս կարող դեր ասել է դրանոր, ներման ընդհացակարգը նոր սամանանության, վերադես խողվում է, և ենքի ենթատրում է, բավականին լայն ներկայացվածություն ունեցող անձնաժողովի կողմից առաջարկության ներկայացում, որից հետո հարաբերության նախարարը կարող է ժամանակ կամ շնորհել կամ վերադարձնել առաջարկությունը, ներկայացված մարմին իրավունքը, եթե ներկայացված մարմին իրավունքը պանդեց իր առաջարկությունը, ապա առաջարկության նախարարը կամ պետք է շնորհի կամ կիսատրական ձեռք սահմանադրության իրական հիմքն այն, որպեսզի ավելի կատարելագործվի ներմամեցությունը, որպեսզի այն կատարելագործվի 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 կատարելագործ